ծրագրի հիմնական նպատակը դա քաղաքացիական կազմակերպությունների կարողությունների զարգացումն է եւ կոալիցիաների ստեղծումը, ինչպես նաեւ արդեն իսկ ստեղծված կոալիցիաների կարողությունների զարգացումը։ Գաղտնիք չեմ ասի, եթե նորից նշեմ, որ վերջին շրջանում մենք անթատ լսում ենք քաղաքացիական կազմակերպությունները մասնակցում են ուսուցումների, կարողություններ են զարգացնում եւ այլն, ինչով է յուրահատուկ լինելու կոնկրետ այս ծրագիրը եւ ինչով է հա այն գրավելու քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, մենք իրականացնելու ենք խորացված դասընթացներ քաղաքացիական կազմակերպությունների համար Երևանից եւ մարզերից։ Մոտ 100 կազմակերպություններ մասնակցելու են եւ նախատեսում մենք, որ 60-ը կլինեն մարզերից, 40-ը կլինեն Երևանից։ Կարևոր մի ուղղություն պետք է որդեգրել, որ եթե քաղաքացիականությունը դժգոհություն է հայտնում կամ քննադատում է այս կամ այն մարմնի գործողությունները, դրան պետք է հաջորդի այս կամ այն գործողության լուսման եղանակների ներկայացում, այսինքն մենք չպետք է կանգ առնենք միայն խնդիրների վերհանմամբ, խնդիրները վերհանելուց հետո պետք է նաև մեր աջակցությունը, փորձագիտական աջակցությունը ցույց տան կազմակերպությունների այդ խնդիրների վերլուծման եւ վերհանման եւ լուծման համար։ Եվ հաջորդ, չորրորդ ուղությունը դա կոալիցիաների ստեղծումն է։ Երամսակտրվածքով մարզերի ներկայացները այցելելու են Երևան եւ հանդիպելու են բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, այցելելու են տարբեր պետական մարմիններ, հանդիպելու են դոնորների հետ, դոնոր կազմակերպությունների հետ, որն է լինելու այդ այցելի նպատակը, որ հնարավորություն լինի անմիջականորեն, հա, այցելել տարբեր կառույցներ, տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպել, այդ հանդիպումների ընթացքում վերհանել ինչ-որ խնդիրներ, այսպես, հա, փորձենք հասկանանք, թե էլ ինչով կարող են միմյանց օգտակար լինեն պետությունն ու հասարակությունը, եւ նաեւ հնարավորություն կլինի անմիջականորեն դոնորների հետ հանդիպել, հասկանալ իրենց ուղղությունները, իրենց առաջնահերթությունները, ինչպես կարելի իրենցից ֆինանսավորում ստանալ, եւ գուցե հետագայում դա ասենք, հա, ձեր կազմակերպությունների համար օգտակար լինեն այդ հանդիպումները, ինչ-որ ծրագրեր ներկայացնելու եւ ֆինանսավորում ստանալու համար։ Քաղաքացիական կազմակերպման ոլորտում խնդիրները բազում են, բայց դրանցից կուզենայի առանձնացնել կոնկրետ կամավորների համայնքի գործում ներգրավման հիմնախնդիրը։ Մարդիկ չեն պատկերացնում կամավորությունը իր ամբողջ սպեկտրով ինչ է նշանակում եւ սպասում են, որ ինչ որ մեկը պետք է գա իրենց փոխարեն, իրենց համայնքը կառուցի, որտեղ հետագայում իրենք ապրելու են։ Շուտ վերաբերմունքի խնդիրը պետք է վերաբերվեն որպես իրանց մեծ տան բոլոր առումներով։ Նաև որպես խնդիր կառանձնացնեմ ոչ պահանջատեր լինելը, այսինքն շատ հաճախ հանդիպեր ենք բախվեր ենք այն խնդրի, որ մարդիկ գալիս դիմում են, մեր ծրագրերի շրջանակում օգնում ենք, ասում ենք, այսպես պետք է անես, այնպես, բայց իրենք չեն գնում դրա վերջից, որովհետև մտածում են, դե լավ, էս մեկը իմ ծանոթն է, մյուսը իմ բարեկամն է, երրորդին ոնց էլ լինի Քյավառում կհանդիպեմ մեկ անգամ, եւ այսպիսի խնդիրներ, այսինքն մենք մեր գործը ուղղորդումը կոնկրետ կատարում ենք, բայց որպես արդյունք իրանք չեն հասնում այդ արդյունքին։ Հասարակական կազմակերպությունների եւ հիմնադրամները հաճախ խնդիր են ունենում կամավորներ ներգրավելու հետ, ինչպես մեզ հայտնի է, կամավորական աշխատանքը ինքը հանդիսանում է որպես չվարձատրվող աշխատանք, եւ Ստայդեն ենթադրում է, որ մարդիկ ունենում են շատ քիչ մոտիվացիա այս ոլորտում ինչ որ խոսք ասելու համար, որովհետեւ ներկայումս հանրապետությունում բնակչությունը գտնվում է բավականին ծանր սոցիալական պայմաններում, եւ մարդիկ ավելի շուտ փորձում են գտնել մի այնպիսի աշխատանք, որից իրենք վարձատրվում են,
կստանան։ Հաջորդը իմ կարծիքով դա կազմակերպչական բնույթի խնդիրներ են, որովհետև շատ դեպքերում քաղաքացիական հասարակության կազմակերպությունները իրենք փորձում են ինչ-որ բան իրականացնել, սակայն կապված փաստաթղթաշրջանառության հետ, թե ինչպես պետք է կազմվեն փաստաթղթերով, պետք է իրականացնի հաշվետվություն, ինչպես պետք է իրականացնել ծրագիրը և միաժամանակ ղեկավարել կազմակերպությունը, այս հարցերը մնում են բաց և որոշ դեպքերում փոքրիկ սխալները կարող են տվյալ ՀԿ-ի համար դառնալ ճակատագրական, և այս պարագայում նույնիսկ դոնորների մոտ կարող է անվստահություն առաջանալ տվյալ ՀԿ-ի վերաբերյալ, և հետագայում նրանք համագործակցություն չեն իրականացնելու։ Ընդհանրապես ես պատկերացնում եմ այս տիպի քաղաքացիական նպատակներն ու արժեքները պետք է համաունչ լինի տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքի և քաղաքացիների հետ կապված։ Այսինքն, այդ կապը պետք է հզորացվի, պետք է այնպես վստահության հիման վրա կառավարման կազմակերպչական միջավայր ստեղծվի, որը կնպաստի հիմնախնդիրների լուծմանը։ Նաև քաղաքացիությունը որպեսզի ակտիվ լինի ու կարող ինչ-որ արդյունավետ որևէ գործունեություն իրականացնել, ինձ թվում է պետք է համայնք թիմ, համայնք այս կապը նախ շատ ամուր լինի, համայնքի ակտիվ, պետք է ինչ-որ մի բան անել համայնքի ակտիվ անդամներին բերել մեջտեղ, կոպիտ ասեմ, գան համայնքի խնդիրների վերանման մասնակցեն, դրանց լուծման որևէ հնարավոր առաջարկներ կարողանան անել, ինչ-որ համախմբվածություն, ինչ-որ նման մի բան պետք է լինի, որպեսզի քաղաքացիությունը և կարողանա դրսևորվի իր ասելիքաս և միմյանցից տեղյակ լինեն, ինչու՞ չէ նաև հնարավոր դեպքում միմյանց աջակցեն, թիկուն կանգնեն և նման։ Ըստ ինձ կան կառավարման խնդիրներ, կան նաև ռեսուրսների կառավարման, թե երկարաժամկետ կտրվածքով կառավարման, այսինքն մարդը մոտիվացիան կարճաժամկետ ունենում է, երկարաժամկետ առումով կորցնում է ինձ որ կիսատ ամենում գործը։ Այս երկու խնդիրները իմ կարծիքով ամենագերակա խնդիրներն են։ Օրինակ ես զբաղվում եմ կրթական գործունեությամբ, ոչ ֆորմալ, ու գալիս են անհատներ, ոգևորված, ինչ-որ գործունեության զնգծանվել են, ու իրանց այդ աշխատելով երկու ամիս, երեք ամիս, չորս ամիս, իրանք իրանց այդ սկզբնական մոտիվացիան կորցնում են, որովհետև չունեն ավելի միատ, մենք ուժը մեր ուժը կորցնում ենք, ոնց որ ժամանակի հետ մեր ուժը կորում է ու իրանք թեքվում են, այդ ամբողջ գործընթացը ոնց որ խալխլվում է, քո կրթական ուժմես ինչ-որ մատուցես, հասցնես մի կետի, դա խարխլվում է մոտիվացիայի բաթասակայության, դա էլ բնականը այդ առումով սրել քննարկումներ ենք անում, տեսնենք թե ինչ խնդիրներ կարող ենք հավերանենք ու լուծենք։